Մենք այսօր խոսելու ենք, թե ինչպես են օգտագործում աշխարհում թեյը։ Այո։ Թեյը համարվում է կյանքի փիլիսոփայություն։ Փիլիսոփայություն։ Հայտնի են 100-ից ավել թեյի տեսակներ։ Ավելի հայտնի է սև, սպիտակ թեյերը։ Ճապոնիայում թեյը ազգային մշակույթի մաս է կազմում։ Խորհրդանշում է հարգանք, մաքրություն, ներդաշնակություն։ Այո։ Հնդկաստանում թեյը ամենօրյա ըմպելիք է։ Հնդկաստանում ամենահայտնին սև թեյն է։ Կաթով, դարչինով, կոճապղպեղով, մեխակով և շաքարով։ Կեցեք։ Այստեղ թեյը նաև սոցիալական շփման միջոց է։ Իր թեյախմությամբ։ Հաջորդ երկիրը Սև թեյը խմում են կամ կիտրոնով, կամ թեյով։ Թխված փափլիցով, ուտերբրոդներով։ Հայկական մշակույթում թեյը համարվում է ընտենական, ընտանեկան, հյուրասիրության, ավանդույթ։ Հայերը սովորաբար օգտագործում են սև, կանաչ, լիմոնով, մեղրով թեյ։ Թեման օգտագործում են խոտաբույսեր, խոտաբույսեր, ուրց, նանա, մասուր։ Խոտաբույսերի օգտագործումը նվազեցնում է հոգնածությունը, լարվածությունը։ Այո։